Ես մարդում եմ հաճելի երեկո, իսկ այժմ ուշադրություն էկրանում։ Մշեցու ավանդապահ ընտանիքում է ծնվել Հակոբ Ալիխանյանը։ Դեր օրորոցում ամեն գիշեր ականջելուր եղել սիրելի ու պաշտելի աղավնի տատիկի օրորոցայիններին և մուշ-մուշ քնել իրեն հարազատ Քելելաո երգի տակ։ Հաճախ, երբ երգելիս տատիկը լացեր լինում, փոքրիկ Հակոբը իր ջինջ մանկական ձայնով սփոփում էր նրան. «Տատիկ, դու մի լացիր, ես կլացեմ»։ Էրգրի կարոտը սրտում պապիկի պատմած հայ ֆիդայինների, հատկապես Զորավար Անդրանիկի հերոսական պատմությունների և մշո հայրենակարոտ երգերի աշխարհում հասակարավ Հակոբը։ Հաճախ էլ տատիկի գրած երգերից ներշնչված առանձնանում էր ու ձայնագրում իր հորինած մանկական պարզ ու անկեղծ ոտանավորները։ Դպրոցական տարիներին շնորհաշատ տղան ջանում էր տատիկի նման գեղեցիկ բանաստեղծություններ գրել, որոնք տարիներ հետո գուցե երկ դառնային։ Մայրենի Բառնոբանը և Մեղեդին նրա հոգու անբաժան ընկերներն էին։ Եվ ահա երգարվեստի աշխարհ մուտք գործելու առաջին քայլը ընդունվեց պրոդյուսեր Ռոլանդ Ռեյի «Ոսկե ձայներ» երգի թատրոն, զուգահեռ սովորեց նաև սննդի արդյունաբերության քոլեջում։ Անհրաժեշտ էր սովորել, շատ սովորել, ձեռք բերել մասնագիտական գիտելիքներ և հմտություններ, աշխատել, ինքնակրթվել, զարգանալ։ Ուսանող ընկերների հետ մասնակցեց Երևանում և Հայաստանի տարբեր շրջաններում կազմակերպված համերգներին։ Բեմից երգեց սիրելի տատիկի երգերը, հարաբանեց Քաջարի հայ զինվորին, գովերգեց Հայաստան աշխարհի աննման բնությունն ու աշխատասեր հային։ Հակոբի երգը հոգեթով էր ու անմիջական, հանդիսատեսը ջերմորեն ընդունեց նրա առաջին երգը «Լացել եմ ուզում», նաև «Ոսկե ծամով աղջիկը», «Աղջիկ եմ Սասունցի» և այլ երգեր։ Պարզ ու հստակ նախնշված էր շնորհաշատ երիտասարդի առաքելությունը։ Սիրելի տատիկի, երգահան Աղավնի Նիկողոսյանի, լեգենդար Աղավնի տատիկի հետ ստեղծագործական երկար ճանապարհ պիտի անցներ։ Եվ 2000-ական թվականներին նրա ստեղծած հոգեթով երգերն արդեն բեմական մկրտություն պիտի ստանային ոչ միայն նեղ ընտանեկան կամ ընկերական միջավայրում, այլ նաև մեծ բեմերում ճանաչված երգիչ երգչուհիների մատուցմամբ։ Հակոբը անդավաճան ու նվիրումով շարունակեց տատիկի երաժշտական ավանդույթները, ստեղծելով մշո երգարվեստին բնորոշ, բայց ոճով տարբեր ռազմահայրենասիրական, ժողովրդական և էստրադային երգեր։ Հակոբ Ալիխանյան երգահանի սիրված երգերը ընդգրկվեցին ճանաչված երգիչ երգչուհիների երգացանկում, հասան հեռավոր ափեր։ Նրա հայրենակարոտ երգերը հուզեցին նաև արտերկրում ապրող մեր բազմաթիվ հայրենակիցներին։ 2013 թվականին Արամ Խաչատրյան համերգասրահում կայացավ երգահան, լեգենդար Աղավնի տատիկի և շնորհաշատ թորնիկի Հակոբ Ալիխանյանի հեղինակային երգերի Անդրանիկ համերգը, ուր ներկային երգարվեստի ճանաչված ու սիրված բազմաթիվ արվեստագետներ, երգիչ երգչուհիներ Երևանից և արտերկրից։ Հանդիսատեսը սիրեց նրանց հոգեթով ու ինքնատիպ երգերը, որոնք առ այսօր կատարվում են ոչ միայն համերգասրահներում, այլև ընտանեկան և ընկերական հավաքույտների ու միջոցառումների ժամանակ։ 2015 թվականին Գաբրիել Սունդոկյանի անվան մայր թատրոնում կայացավ Աղավնի Նիկողոսյանի և Հակոբ Ալիխանյանի հեղինակային երգերի երկրորդ համերգը, ուր առաջին անգամ կատարվեց Աղավնի Նիկողոսյանի շատ սիրված ու ճանաչում գտած «Աղտունս տունս» երգը, որը դարձավ հայրենակարոտ ու հայրենաբաղց հայի հոգու երգը։ Ես բազմիցս անգամ հարցազրույցներում նշել եմ, որ տատիկից եմ ժառանգել այս շնորը և մեծ տեղ ենք տալիս ազգային հայրենասիրական երգերին, քանի որ մեր արմատները արևմտյան Հայաստանից են, Մուշից, և այսօր պետք է ձեզ ներկայացնենք
նոր գրված երգեր, այդ թվում կլինեն նաև արդեն իսկ ձեր կողմից սիրված, ընդունված, սիրված հայտնի երգեր։ Գնացի երգիր, որ տեսնեմ տունաս, կարոտի ցավը խեղդում էր սիրտաս, մոտեց Հաշեմին, որ բացեմ դուրը, ախ թուրք զինվորը, հակել էր դուրը, մոտեց Հաշեմին, որ բացեմ դուրը, ախ թուրք զինվորը, հակել էր դուրը, ախ տունաս, տունաս, պապական տունաս, չար թշնամին էր, քանդել էր բունը, ախ երբ պիտի ես, տեսնեմ դուրս բաց, նորից երգիրնիմ, հայերով լացված, ախ տունաս, տունաս, պապական տունաս, չար թշնամին էր, քանդել էր բունաս, ախ երբ պիտի ես, տեսնեմ դուրս բաց, նորից երգիրնիմ, հայերով լացված։ Մշո դաշտի սերն ու կարոտը սրտերում տատ ու թոր հեղինակային երգերի համերգներով հանդես եկան Հայաստանի տարբեր մարզերում՝ Գավառում, Մարտունիում, Սևանում, Արտաշատում, Վեդիում, Էջմիածնում և Աշտարակում։ Պաշտելի տատիկի հետ ստեղծագործական ճանապարհը երկար էր ու բեղնավոր։ Շարունակվեց ստեղծագործական աշխատանքը Շնորհաշատ անվանի երգիչ երգչուհիների հետ։ Ծնվեցին նոր երգեր ու նոր մտահղացումներ։ Աստված օրհնել էր նրանց ճանապարհը։ Հակոբը խոստացել էր հաճելի անակնկալ մատուցել սիրելի տատիկին, հանդիսավորությամբ նշել նրա ծննդյան 85 և ստեղծագործական գործունեության 65-ամյակները։ Բայց չարաբաստիկ COVID-19-ը և աղետալի 44-օրյա պատերազմը ոչ միայն խոչընդոտեցին Հակոբի ծրագրերը, այլև հյուծեցին մշեցի տատիկի առողջությունն ու ցնցեցին նրա հուզական աշխարհը։ Ցավոք, աղավնի տատիկին նվիրված մեծարման երեկոն, ավելի ճիշտ հուշ երեկոն, կայացավ նրա մահվանից մի քանի ամիս անց պատանի հանդիսատեսի թատրոնի դահլիճում։ Հուշ երեկոն հուզիչ էր, տպավորիչ ու անմոռանալի։ Հետմաղու լեգենդար երգահան աղավնի տատիկին, Վահագն ռազմահայրենասիրական հասարակական կազմակերպությունը արժանացրեց Անահիտ դիցամայր մեդալի, ֆիդային էր ռազմահայրենասիրական կազմակերպությունը նրան շնորեց Սոսե Մայրիկ մեդալը, նաև բազմաթիվ պատվոգրեր ու շնորհակալագրեր։ Հուշ երեկոյին ելույթ ունեցան այն երգիչ երգչուհիները, ովքեր տարիներ շարունակ տարբեր բեմերից կատարել են սիրելի երգահանի երգերը։ Դժվար, շատ դժվար էր շարունակել ստեղծագործական ճանապարհը առանց սիրելի տատիկի, առանց ջերմ ու հուսադրող խոսքի։ Պետք էր նորից սկսել, նորից ճանապարհ ընկնել և սրբորեն պահել ու պահպանել այն ամենը, ինչ որ արդեն մնայուն արժեք էր։ Բայց Հակոբը մենակ չէր, մշեցի տատիկի արյան կանչը հոսում էր նաև սիրելի մայրիկի, տիկին Լուսինեի երակներում։ Նա էր, որ զորավիկ պիտի կանգներ Հակոբին ու նրա հետ շարունակեր կիսատ մնացած ճանապարհը։
հարցազրույցներ տարբեր հեռուստաընկերություններում, համերգներ նոր երգերով ու նոր կատարումներով, հուշ երեկո նվիրված սիրելի տատիկի 85-ամյակին, Հակոբ Ալիխանյանի հեղինակային երգերի Անդրանիկ համերգը, որ նա ստացավ Հայոց իշխանի շղթա պարգևը Վահագն ռազմահայրենասիրական հասարակական կազմակերպության կողմից, Սայաթ Նովա մեդալը Ֆիդայիններ ռազմահայրենասիրական կազմակերպության կողմից և Տիգրան Մեծ մեդալը հրադադար մարդկային կորստի ցավ հասարակական կազմակերպության կողմից. Եվ 44-օրյա պատերազմում զոհված հերոս զինվորների հիշատակի նվիրված երեկո աշտարակի մշակույթի տանը, ուր հնչեցին Աղավնի Նիկողոսյանի և Հակոբ Ալիխանյանի հեղինակային երգերը, ստեղծագործական աշխատանքի 20 երկար ու ձիգ տարիների ընթացքում թողարկվել է Աղավնի Նիկողոսյանի և Հակոբ Ալիխանյանի հեղինակային երգերի 5 ձայններից, որոնցից վերջինը նվիրված է Հայոց անմահ զինվորների հիշատակին, հայրենիքի սերը վերնագրով։ Այո, 20 երկար ու ձիգ տարիներ ստեղծագործական ճանապարհ հարթելու, դժվարություններ հաղթահարելու, արարելու և նվիրվելու տարիներ։ Եվ իհարկե կատարած աշխատանքի գնահատականը դիպլոմներ, մեդալներ, շնորհակալագրեր, սա է նվիրյալ արվեստագետի կյանքը, նրա առաքելությունը։ Այսպես է մշո դաշտի կարոտը սրտում ապրել և ապրում շնորհաշատ, սիրված երգահան Հակոբ Ալիխանյանը։